Հերթական միասնական քննությունը հայոց լեզու և գրականություն առարկայից է, 189 ավագ դպրոցի քննական կենտրոնում ներկա է 276, բացակա 18 դիմորդ, ամեն ինչ հանգիստ է, վստահեցնում է քննական կենտրոնի ղեկավար Լուսինե Ասլանյանը. Ոչ մի խնդիր, ոչ մի պրոբլեմ այս պահիդրությամբ չկա, հուսանք որ չի լինի։ Կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը այցելեց քննական կենտրոն, զրուցեց դիմորդների հետ, փորձելով ոգևորել նրանց և թեթևացնել լարվածությունը։ Հանրային ընկալման մեջ ընդունենք, որ հայերենը ամենասպասված և անհանգստություն առաջացնող քննությունն է ավանդաբար, որովհետև հանձնում են գրեթե բոլորը և բարդ առարկա է։ Հայոց լեզվի և գրականության շտեմարանները դիմորդների շրջանում երբեմն դժգոհությունների առիթ են տվել։ Համարվանից պարապում եմ, սակայն երբ լույս տեսան հայոց լեզվի նոր շտեմարանները, ես մի փոքր հուզված էի, որովհետև այնտեղ կային շատ հարցեր, որոնք ուղղակի մարդու շփոթեցնում են, սակայն աստիճանաբար երբ պարապեցինք ընկահունի մեջ, իսկ հիմա հանգիստ նստած եմ։ Շտեմարանների տասնյակ առաջադրանքներ անվավեր են ճանաչվել, ասում է Արմեն Աշոտյանը։ Թեստերի հեղինակները, քննական թերթիկի հեղինակները մեզ հավաստիացրել են, որ այս քննության ընթացքում չեն լինելու տհաճանակընկալներ, չեն լինելու ծուղակային հարցադրումներ, չեն լինելու կրկնակի պատասխաններով թեստեր, չեն լինելու ծրագրից դուրս հարցադրումներ։ Հաջորդ քննությունը հունիսի 11-ին է, մաթեմատիկա առարկայից։ Լույզա Սուքեսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։